Matematica, 4-րդ դասարան, դաս 5-6. Թվի ներկայացումը կարգային գումարելիների գումարի տեսքով. Դու արդեն գիտես, որ յուրաքանչյուր բնական թիվ կարելի է ներկայացնել կարգային գումարելիների գումարի տեսքով. Օրինակ, 2457-ը հավասար է 2005 գումարած 400 գումարած 50 գումարած 7 կամ 2000 յակ գումարած 400 յակ գումարած 5 տասնյակ գումարած 7 միավոր կամ 2 անգամ 1000 գումարած 4 անգամ 100 գումարած 5 անգամ 10 գումարած 7 անգամ 1 Թվի գրության յուրաքանչյուր թվանշան ցույց է տալիս տվյալ կարգում կարգային միավորների քանակը Վարժություն 29 Տրված թվերը ներկայացրու կարգային գումարելիների գումարի տեսքով եւ բանավոր պատասխանիր հարցերին։ 67-ը հավասար է 65 գումարած 7 կամ 6 տասնյակին գումարած 7 միավոր կամ 6 անգամ 10 գումարած 7 անգամ 1։ 308-ը հավասար է 300 յակին գումարած 8 միավոր կամ 3 անգամ 100 գումարած 8 անգամ 1 կամ 300-ին գումարած 8 4552-ը հավասար է 4000-ին գումարած 500 գումարած 50 գումարած 2 կամ 4000-յակին գումարած 500-յակ գումարած 5 տասնյակ գումարած 2 միավոր կամ 4 անգամ 1000 գումարած 5 անգամ 100 գումարած 5 անգամ 10 գումարած 2 անգամ 1 50305-ը հավասար է 50000-ին գումարած 300 գումարած 5 կամ 50000-յակին գումարած 300-յակ գումարած 5 միավոր կամ 50 անգամ 1000 գումարած 3 անգամ 100 գումարած 5 անգամ 1 Յուրաքանչյուր կարգում քանի միավոր կա 67 թվի տասնյակների կարգում կա 6 միավոր, միավորների կարգում 7 միավոր 308 թվի 100-յակների կարգում կա 3 միավոր տասնյակների կարգում 0 միավոր, միավորների կարգում 8 միավոր 4552 թվի 1000-յակների կարգում կա 4 միավոր, 100-յակների կարգում 5 միավոր, տասնյակների կարգում 5 միավոր, միավորների կարգում 2 միավոր։ 50305 թվի 1000-յակների կարգում կա 50000 միավոր, 10000-յակների կարգում կա 5 միավոր, 1000-յակների կարգում կա 0 միավոր, 100-յակների կարգում 3 միավոր, տասնյակների կարգում 0 միավոր, միավորների կարգում 5 միավոր։ Բ տարբերակը լուծելու ենք նույն տրամաբանությամբ։ 24-ը հավասար է 25 գումարած 4 կամ 2 տասնյակին գումարած 4 միավոր կամ 2 անգամ 10 գումարած 4 անգամ 1։ 267-ը հավասար է 200-ին գումարած 60 գումարած 7 կամ 200-յակին գումարած 6 տասնյակ գումարած 7 միավոր կամ 2 անգամ 100 գումարած 6 անգամ 10 գումարած 7 անգամ 1 3254-ը հավասար է 3000-ին գումարած 200 գումարած 50 գումարած 4 կամ 3000-յակին գումարած 200-յակ գումարած 5 տասնյակ գումարած 4 միավոր կամ 3 անգամ 1000 գումարած 2 անգամ 100 գումարած 5 անգամ 10 գումարած 4 անգամ 1 10201 Հավասար է 10000 գումարած 200 գումարած 1 կամ 10000-յակ գումարած 200-յակ գումարած 1 միավոր կամ 10 անգամ 1000 գումարած 2 անգամ 100 գումարած 1 անգամ 1 24 թվի տասնյակների կարգում կա 2 միավոր, միավորների կարգում 4 միավոր 267 թվի 100-յակների կարգում կա 2 միավոր,
տասնյակների կարգում 6 միավոր, միավորների կարգում 7 միավոր, 3254 թվի, հազարյակների կարգում կա 3 միավոր, հարյուրյակների կարգում 2 միավոր, տասնյակների կարգում 5 միավոր, միավորների կարգում 4 միավոր, 10201 թվի, 10 հազարյակների կարգում կա 1 միավոր, հազարյակների կարգում 0 միավոր, հարյուրյակների կարգում 2 միավոր, տասնյակների կարգում 0 միավոր, միավորների կարգում 1 միավոր։ Վարժություն 30. Կարգային գումարելիների գումարը գրիր թվի տեսքով. 7 հազարյակին գումարած 3 հարյուրյակ, գումարած 3 տասնյակ, գումարած 5 միավոր։ 7335 8 անգամ 10000 գումարած 3 անգամ 1000 գումարած 2 անգամ 10 83000 10 200000-ին գումարած 400 գումարած 5 թիվը կլինի 200405 Բ տարբերակը 60000-ին գումարած 2000 գումարած 50 գումարած 5 Հավասար է 62055 4 անգամ 100000 գումարած 3 անգամ 100 գումարած 2 անգամ 1 Հավասար է 400302 6000-յակին գումարած 3 հարյուրյակ գումարած 8 միավոր Հավասար է 6308 Վարժություն 31 Պարզիր, թե որ գումարն է կարգային գումարելիների գումար եւ այն ներկայացրու թվի տեսքով 7000-յակին գումարած 3 տասնյակ գումարած 5 միավոր 7035 7 անգամ 10000 գումարած 3 անգամ 1000 գումարած 4 անգամ 10 գումարած 6 անգամ 1 73046 40000-ին գումարած 2050 գումարած 30 գումարած 5 Քանի որ մեզ մոտ հազարյակների կարգում 2050 է, իսկ մենք դեռ չենք անցել գումարելով փոխանցել մյուս կարգին, հետևաբար սա կարգային գումարելիների գումար չէ։ 40000-ին գումարած 2000 գումարած 30 գումարած 5 Կստանանք 42035 Բ տարբերակում 60000-ին գումարած 2000 գումարած 520 գումարած 5 Հարյուրյակների կարգում թիվը 520 է, այսինքն հարյուրյակից ավել է։ Նշանակում է սա կարգային գումարելիների գումար չէ։ 4 անգամ 100000 գումարած 3 անգամ 1000 գումարած 2 անգամ 1 Թիվը կլինի 403002 7000-յակին գումարած 300000 գումարած 4 Թիվը կլինի 7304 7000-յակին գումարած 300000 գումարած 42 Սա կարգային գումարելիների գումար չէ։ Վարժություն 32 Գտիր այն հնգանիշ կենդ թիվը, որի 10000-ավորը պատիկ է 7-ին, 4-րդ և 2-րդ կարգի կարգային միավորների քանակները հավասար են և պատիկ են 5-ին, իսկ հարյուրավորների ու միավորների գումարը 17 է։ Նախ գտնենք առաջին թիվը, 10000-ավորը պատիկ է 7-ին, նշանակում է բաժանվում է 7-ի, այսինքն հենց 7 թիվն է։ Առաջին թիվը կգրենք 7, 4-րդ և 2-րդ կարգի կարգային միավորների քանակները հավասար են և պատիկ են 5-ին, 2 տեղերում էլ կգրենք 5, հարյուրավորների ու միավորների գումարը 17 է, մի տեղում կգրենք 8, մի տեղում 9, թիվը կստանանք 75859, վարժություն 33, Որքանով կմեծանա 34581 թիվը, եթե նրա գրության 5-րդ կարգում նշված թվանշանը փոխարինենք 8-ով։ 5-րդ կարգի թվանշանը մեզ մոտ 3-ն է։ Եթե այն փոխարինենք 8-ով, թիվը կլինի 84581։ Հիմա գտնելու համար թե որքանով կփոփոխվի,
Մեր ստացած թվից 84581-ից կհանենք 34581։ Եվ կիմանանք, որ թիվը մեծանալու է 50,000-ով։ Բտարբերակում, որքանով կփոքրանա 434581 թիվը, եթե նրա գրության հազարավորը փոխարինենք 0-ով։ Կստանանք 430581։ Դարձյալ մեծ թվից կհանենք փոքրը։ 434581-ից կհանենք 430581։ Կստանանք 4000։ Նշանակում է թիվը կփոքրանա 4000-ով։ Վարժություն 34։ Կարդա անի մեկնաբանությունները եւ պատասխանիր հարցերին։ Եթե 56-ին ձախից կցագրենք 2 թվանշանը, ապա կստանանք 256։ 256-ը 56-ից մեծ է 200-ով։ Եթե 478-ին ձախից կցագրենք 2 թվանշանը, ապա կստանանք 2478։ 2478-ը 478-ից մեծ է 2000-ով։ Որքանով կմեծանա երկնիշ թիվը, եթե նրա գրությանը ձախից կցագրենք 4 թվանշանը։ Կմեծանա 4000-ով։ Որքանով կմեծանա եռանիշ թիվը, կմեծանա 400-ով։ Որքանով կմեծանա եռանիշ թիվը, եթե նրա գրությանը ձախից կցագրենք 3 թվանշանը։ Կմեծանա 3000-ով։ Վարժություն 35։ Աստղանիշները փոխարինիր համապատասխան թվանշաններով։ Քանի որ 7-ից ունենք հանած 6, նշանակում է 6-ը կբաժանենք 2-ի, կստանանք 3։ Այսպիսով պարզեցինք, թե որ թվի վրա պետք է բաժանենք։ Վերևի աստղանիշի փոխարեն գրում ենք 3։ 3 անգամ 2 կստանանք 6, 7-ից կհանենք 6, կստանանք 1։ 1-ը 3-ի բաժանել չենք կարող, 8-ը կիջեցնենք ներքև, կստանանք 18, 18-ը բաժանած 3-ի կլինի 6, 2-ի կողքի աստղանիշի փոխարեն կգրենք 6, 6 անգամ 3, 18, ներքևի 2 աստղանիշների փոխարեն կգրենք 18, քանի որ բաժանման քանորդի բաժնում մենք ունենք 1 թվանշանը, նշանակում է 1-ը կբազմապատկենք 6-ով, կստանանք 6. Վերևում աստղանիշի փոխարեն կգրենք 6։ Թիվը բաժանելու ենք 6-ի։ 6-ը բաժանած 1-ի հավասար է 6։ 8-ից կհանենք 6, կստանանք 2։ 4-ը կիջեցնենք։ Ներքևի երկրորդ աստղանիշի փոխարեն կգրենք 4։ 24-ը բաժանած 6-ի կստանանք 4։ 1-ի կողքի աստղանիշի փոխարեն կգրենք 4։ 4 անգամ 6 հավասար է 24։ 2 աստղանիշների փոխարեն գրելու ենք 24։ 5-ը իջեցնելու ենք ներքև, գրելու ենք առաջին աստղանիշի փոխարեն։ Հիմա գտնելու ենք այնպիսի թիվ, որ գրենք 5-ից հետո եւ բաժանենք 6-ի, ստանանք առանց մնացորդի պատասխան։ Հիշում ենք 6-ի բազմապատկման աղյուսակը։ 54-ը բաժանած 6-ի հավասար է 9։ Նշանակում է 5-ի կողքի աստղանիշը գտնելու համար 9-ը պետք է բազմապատկենք 6-ով։ 9 անգամ 6 հավասար է 54։ Նշանակում է 5-ի կողքի աստղանիշի փոխարեն գրելու ենք 4։ 9 անգամ 6 54, 54-ից կհանենք 54, կստանանք 0։ Բ տարբերակը։ 1 անգամ 5 հավասար է 5, 8-ից կհանենք 5, կստանանք 3։ Ներքևի աստղանիշի փոխարեն կգրենք 3։ 4-ը կիջեցնենք, կգրենք երկրորդ աստղանիշի փոխարեն։ 34-ը բաժանած 5-ի 6 անգամ 1-ի կողքի աստղանիշը կփոխարինենք 6-ով։ 6 անգամ 5 30։ 34-ից կհանենք 30, կստանանք 4։ 4-ը 5-ի բաժանել չենք կարող, կիջեցնենք վերջին 5-ը, կստանանք 35, 35-ը բաժանած 5-ի հավասար է 7։ Քանորդի բաժնում վերջին աստղանիշը կփոխարինենք 7-ով։ 7 անգամ 5, 35, 35-ից կհանենք 35, կստանանք 0։ Եվ վերջին օրինակում 7 անգամ 1, այսինքն բաժանարարը մեզ մոտ կլինի 7։
7 անգամ 1 7-ից հանել ենք 7 ստացել 0 աստղանիշի փոխարեն գրում ենք 0 4-ը իջեցնում ենք գրում երկրորդ աստղանիշի փոխարեն 4-ը 7-ի չի բաժանվում հետևաբար 1-ի կողքը ավելացնում ենք 0 իջեցնում ենք 2-ը 42-ը բաժանվում է 7-ի ստանում ենք 6 6 անգամ 7 42 հանում ենք եւ ստանում 0 Վերջում մեզ մոտ մնում է մեկ թիվ անհայտ։ Քանի որ հանման գործողություններն ավարտվել են, նշանակում է մեզ մոտ թիվը 0 է։ 0-ն բաժանում ենք 7-ի 0։ Այդ 0-ն հենց այնպես գնում է վերջում։ Վերջին աստղանիշի փոխարեն։ Վարժություն 36. Աղյուսակին համապատասխան կազմիր արտահայտություններ եւ հաշվիր դրանց արժեքները։ Արտահայտությունները կլինեն այսպես. 2184-ը բաժանած 7-ի գրում ենք փակագծերում։ Գումարած, դարձյալ նոր փակագիծ ենք բացում։ 3215 անգամ 6։ Փակագիծը փակում ենք, դնում հավասարման նշան։ Արտահայտության արժեքը կհաշվեք ինքնուրույն։ Մյուսը արտահայտությունը կլինի, փակագիծը բացում ենք, 8540-ը բաժանած 70-ի Փակում ենք փակագիծը, գումարած, բացում ենք նոր փակագիծ, 2442 անգամ 60, փակում ենք փակագիծը, հավասար է։ Երորդ օրինակը 8592-ը բաժանած 6-ի, գրում ենք փակագծերում, դնում ենք գումարման նշան, բացում ենք նոր փակագիծ, 3320 անգամ 7, Փակում ենք փակագիծը, դնում հավասարման նշան։ Վերջին օրինակում բացում ենք փակագիծը, 5580-ը բաժանած 60-ի, փակում ենք փակագիծը, դնում գումարման նշան, բացում ենք նոր փակագիծ, 308 անգամ 40, փակում ենք փակագիծը, դնում հավասարման նշան։ Վարժություն 37 Զբոսաշրջիկն առաջին օրն անցավ 20 կիլոմետր, որը 5 անգամ քիչ էր երկրորդ օրն անցած ճանապարից, որքան ճանապարհ անցավ նա 2 օրում։ Նախ կգտնենք, թե երկրորդ օրում ինչքան անցավ։ Դրա համար կկատարենք 20 անգամ 5 գործողությունը։ Կստանանք 100, ապա 100-ին կգումարենք 20-ը եւ կիմանանք 2 օրվա անցած ճանապարհը։ Վարժություն 38 Առաջին ծորակով 1 ժամում ջրավազան կարող է լցվել 1450 լիտր ջուր, իսկ երկրորդով 2 անգամ քիչ։ Որքան ջուր կարող է լցվել ջրավազան 1 ժամում 2 ծորակներով միաժամանակ։ Նախ կգտնենք երկրորդ ծորակինը, դրա համար 1450-ը կբաժանենք 2-ի։ Կստանանք 725։ Ապա 725-ին կգումարենք 1450։ Վարժություն 39։ Հայկը Գագիկին առաջարկեց մտապահել որևէ եռանիշ թիվ։ Այդ թվին ձախից կցագրել 3, այնուհետև ստացված թվից հանել մտապահած թիվը։ Արդյունքը Հայկին պարզ էր, որն էր արդյունքը։ Քանի որ ձախից կցագրելու ենք 3, նշանակում է հազարավորների կարգում ունենալու ենք 3 կարգային միավոր։ Եթե հանենք մեր մտապահած թիվը, տակը կմնա 3 հազարյակ։ Վարժություն 40։ Ասա յուրաքանչյուր սլաքին համապատասխանող թվի հարևան կլոր հազարյակները, որ կլոր հազարյակն է այդ թվին ավելի մոտ։ 5100։ Կլոր հազարյակներն են 5000-ը եւ 6000-ը։ Ավելի մոտ է 5000-ը։ 6600։ Կլոր հազարյակներն են 6000-ը եւ 7000-ը։ Ավելի մոտ է 7000-ը։ 8300։ Կլոր հազարյակներն են 8000-ը եւ 9000-ը։ Ավելի մոտ է 8000-ը։ 10900։ Կլոր հազարյակներն են 10000-ը եւ 11000-ը։ Ավելի մոտ է 11000-ը։ 11800։ Կլոր հազարյակներն են 11000-ը եւ 12000-ը։ Ավելի մոտ է 12000-ը։ Վարժություն 41։ Պապիկն ու Թորնիկը գնացին ձուկ որսալու։ Պապիկը որսաց 2 անգամ ավելի, քան Թորնիկը։ Պարզիր, թե նրանցից յուրաքանչյուրը քանի ձուկ է որսացել, իմանալով, որ Պապիկը Թորնիկից
6 ձուկ ավելի է որ ստացել։ Կկատարենք հետևյալ գործողությունը։ 6 անգամ 2 հավասար է 12։ Պապիկը որսացել է 12 ձուկ, իսկ թորնիկը 12-ը բաժանած 2-ի 6 ձուկ։ Վարժություն 42։ Շարունակելով մեկդ մյուսին, տրված թվերը տարբեր եղանակներով ներկայացրեք 3 արտադրիչների արտադրյալի տեսքով։ Օրինակ, 32-ը հավասար է 2 անգամ 4 անգամ 4։ Կամ 32-ը հավասար է 8 անգամ 4 անգամ 1։ 12-ը հավասար է 3 անգամ 2 անգամ 2 կամ 12-ը հավասար է 3 անգամ 4 անգամ 1։ 24-ը հավասար է 3 անգամ 2 անգամ 4։ 24-ը հավասար է 6 անգամ 4 անգամ 1։ 30-ը հավասար է 3 անգամ 5 անգամ 2։ 30-ը հավասար է 3 անգամ 10 անգամ 1։ 36-ը հավասար է 6 անգամ 3 անգամ 2։ 36-ը հավասար է 6 անգամ 6 անգամ 1։ 48-ը հավասար է 7 անգամ 4 անգամ 2։ 48-ը հավասար է 7 անգամ 8 անգամ 1։ Վարժություն 43։ Խաղահրապարակում խաղում էին 26 երեխա։ Երբ 4 աղջիկ և 6 տղա տուն գնացին, խաղահրապարակում տղաների և աղջիկների քանակները հավասարվեցին։ Սկզբում քանի տղա ու քանի աղջիկ կար խաղահրապարակում։ Նախ եկեք պարզենք, թե քանի երեխա գնաց տուն։ Դրա համար կկատարենք 4-ին գումարած 6 գործողությունը, կստանանք 10։ Ապա կպարզենք, թե քանի երեխա մնաց խաղահրապարակում։ 26-ից կհանենք 10-ը, կստանանք 16։ Քանի որ երեխաների գնալուց հետո խաղահրապարակում աղջիկների ու տղաների թիվը հավասարվել էր, նշանակում է, նրանց քանակը պարզելու համար պետք է կատարենք 16-ը բաժանած 2-ի գործողությունը, կստանանք 8։ Այդ պահին խաղահրապարակում խաղում էին 8 տղա, 8 աղջիկ, իսկ նախկինում պետք է պարզենք, 8-ին կգումարենք 4, կստանանք 12, նախկինում խաղում էր 12 աղջիկ, ապա 6-ին կգումարենք 8, կստանանք 14, 14 տղա։ Պատասխան, նախկինում խաղահրապարակում խաղում էին 12 աղջիկ, 14 տղա։ Վարժություն 44. Մարզիր ուշադրությունդ և հիշողությունդ։ Տրված թվերի շարքից ընտրիր իրար հաջորդող 3 թվեր, այնպես որ նրանց արտադրյալը լինի 180։ Ընտրիր նվազագույնը այդպիսի 10 եռյակ։ Վարժություն 45. Արմենը 5 տարեկան է, իսկ հայրիկը նրանից մեծ է 23 տարով։ 5 տարի հետո հայրիկը Արմենից քանի տարով մեծ կլինի։ Նախ կպարզենք հայրիկի տարիքը, 5-ին կգումարենք 23, կստանանք 28։ Իսկ 5 տարի հետո կմեծանան և հայրիկը և Արմենը, նշանակում է 5 տարի հետո հայրիկը դարձյալ Արմենից մեծ կլինի 23 տարով։ Արտակը 5 տարեկան է, իսկ հայրիկը նրանից մեծ է 7 անգամ։ 5 տարի հետո հայրիկը արտակից քանի անգամ մեծ կլինի։ Նախ կպարզենք հայրիկի տարիքը, կկատարենք 3 անգամ 7 գործողությունը, կստանանք 35։ 35-ին կգումարենք 5, կստանանք 40։ Ապա 5-ին կգումարենք 5, կստանանք 10։ 40-ը կբաժանենք 10-ի և կիմանանք, որ 5 տարի հետո հայրիկը արտակից մեծ կլինի 4 անգամ։ Խնդիրներից ո՞րն ունի ավելորդ տվյալ։ Խնդիրներից Ա տարբերակն ունի ավելորդ տվյալ, որովհետև 5 տարի հետո, որովհետև 5 տարի հետո կմեծանան և Արմենը և հայրիկը։ Վարժություն 46։ Տրված թվերից առաջ և հետո ըստ օրինաչափության ասա 2-ական թիվ. 3458, 3568, 3678։ Ինչպես տեսնում ենք, մեկական միավորով ավելանում են
հարյուրյակների և տասնյակների միավորները։ Նշանակում է, առաջին երկու թվերը կլինեն 3238 և 3348, վերջի թվերը կլինեն 3788, 3898։ Բ տարբերակում 3647, 3446, 3245։ Երկուական միավորով պակասում է հարյուրյակների միավորները, տասնյակները մնում են նույնը, իսկ միավորները պակասում են մեկական։ Նշանակում է, նախորդ թվերը պետք է լինի 4045, 3846, իսկ հաջորդ թվերը կլինի 3044 և 2943։